Լյուքսեմբուրգի պատգամավորների պալատի փոխոսնակ, պալատի բյուրոյի փոխնախագահ Ջունը Բեռնարդի գլխավորած պատվիրակությունն այցելել է ծիծեռնակաբերդի հուշահամալիր։ Պատվիրակությունը նախարգանքի տուրք է մատուցել Ադրբեջանի Սումգայիթ Կիրովաբադ Բաքու քաղաքներում ադրբեջանական կառավարության կազմակերպած կոտորածներին զոհ գնացած հայերի հիշատակին, այնուհետև պատվիրակությունը ծաղիկներ է խոնարել և հարգանքի տուրք մատուցել հայոց ցեղասպանության զոհերի հիշատակին։ Հարցին, թե միջազգային հանրության Ադրբեջանին ուղված խոչերին ու քննադատություններին ինչու չեն հետևում այդ պետության նկատմամբ պատժամիջոցներ, հաշվի առնելով, որ վերջինս պարզապես արհամարում է այդ ուղերձները, պատգամավորների պալատի փոխոսնակը պատասխանեց. Իրավիճակը իսկապես շատ մտահոգիչ է։ Մենք հետևում ենք Հայաստանում և Լեռնային Ղարաբաղում տեղի ունեցող իրադարձություններին։ Երկու կողմերին էլ կոչ ենք անում բանակցությունների միջոցով կարգավորել խնդիրները։ Մենք աջակցում ենք Հայաստանին և դրա ապացույցն այն է, որ կողմ ենք արտահայտվել Եվրամիության քաղաքացիական առաքելության տեղակայմանը։ Նաև աջակցում ենք Հայաստան-Լյուքսեմբուրգ հարաբերությունների զարգացմանը, ինչի վառ ապացույցն էլ նախորդ շաբաթ մեր արտաքին գործերի նախարար Ժան Ասելբորնի նաև խորհրդարանական պատվիրակության այցերն էին Հայաստան։ Ազգային ժողովի նախագահ Ալեն Սիմոնյանի հետ հանդիպմանը քննարկվել է նաև Հայաստանում Լյուքսեմբուրգի գլխավոր հիվատոսություն բացելու հարցը։ Արդյոք այս ուղղությամբ կան կոնկրետ քայլեր և հստակ ժամկետներ։ Ջունը Բեռնարդը տեղեկացրեց, որ վերջերս Լյուքսեմբուրգը նշանակել է ոչ ռեզիդենտ դեսպան, որն արտգործնախարար Ասելբորնին ուղեկցում էր անցյալ շաբաթ Հայաստան կատարած այցի ժամանակ։ 2015 թվականին Լյուքսեմբուրգի մեծ դքսության խորհրդարանը միաձայն ընդունել է հայոց ցեղասպանությունը ճանաչող բանաձև։ Լյուքսեմբուրգի խորհրդարանի ընդդիմադիր կուսակցության ղեկավար Կլոդ Վիզլերը, որը հայոց ցեղասպանության ճանաչման բանաձևի նաև աջակցություն Հայաստանի ու Արցախի 44-օրյա պատերազմից հետո ընդունված բանաձևերի հեղինակն է, առաջին անգամ այցելել է Հայաստան։ Նա լրագրողների հետ զրույցում կիսվեց իր տպավորություններով։ Շատ տպավորված եմ, որովհետև միշտ ցանկացել եմ այցելել Հայաստան։ Միաժամանակ տխուր եմ ու մտահոգված այս տարածաշրջանում տեղի ունեցող իրադարձություններով։ Ես Լյուքսեմբուրգի ընդդիմության ղեկավարն եմ, որը խորհրդանում է ծամասնություն չի կազմում։ Այնուամենայնիվ ուզում եմ ասել, որ խորհրդարանը հայտնել է իր միասնական դիրքորոշումը, այն է աջակցել Հայաստանին այնքան ժամանակ, մինչև այս երկիրը հասնի իր նպատակներին։ Հիշեցնենք, որ երեք ազգային ժողովի նախագահ Ալեն Սիմոնյանն ընդունել էր Լյուքսեմբուրգի պատգամավորների պալատի բյուրոյի անդամներին։ Խորհրդարանում միջազգային գործընկերների հետ քննարկվել են Լաչինի միջանցքի ապաշրջափակման և տարածաշրջանում խաղաղության կայունացման վերաբերյալ հարցեր։ Նարնեղ Ուկասյան, Հայկ Գևորգյան, Freenews, Ազատ Լուրեր։